Սիրելի հանդիսատես, մեզ համար այսօր մեծ ուրախություն եւ հպարտություն է հանդես գալ այս փոքրիկ համերգային ծրագրով, որը կարծես հաշվետվություն է անցած 3 տարիների աշխատանքի։ Ռադիո Մայրամի երգչախումբը հիմնադրման եւ կայացման երկար ու բարդ ճանապարհ անցավ։ Արդյունքում ունեցավ համերգային շրջագայություններ Շիրակի մարզում, Ռուսաստանի Դաշնության Վենյով քաղաքում, առաջիկայում հանդես կգա եվրոպական մի շարք երկրներում։ Նշեմ, որ օրյոշներից շատերը երաշտական մասնագիտացված կրթություն չունեն, եւ այս բացը լրացնելու համար լրացուցիչ դասեր են կազմակերպում։ Շուտով պատրաստ կլինի նաեւ առաջին ձայնասկավառակը։ 3 տարիների մեր հաջողության գրավականը այն սերն ու ջերմությունն են, որ կան երգչախմբի անդամների եւ նրանց պատասխանատուների միջեւ։ Ռադիո Մայրամի նպատակը եղել է ու կա կերտել ու դասյարակել հոգևոր եւ ազգային արժեքներով հարուստ նոր սերունդ, եւ այս երգչախումբը նույնպես ծառայում է այդ նպատակին։ Անշուշտ, այս աշխատանքը հնարավոր եղավ իրականացնել եւ շարունակել մի շարք անձանց բարոյական եւ նյութական աջակցությամբ։ Երախտապարտ կլինենք, եթե դուք նույնպես կարողանաք երգչախմբին օգնել եւ նյութապես, եւ բարոյապես։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր կհնչեն հոգևոր ժողովրդական երգեր։ Վայելենք։ Մինչ այդ խոսք ունի ասելու վարտապետ հայր Անտոն Թոթոնջյանը։ Լավ, հայր Անտոնի խոսքը կլսենք համերգի ավարտին։ Կներեք։ Oh.
Thank you.
Ներկային ծրագիրը ավարտվեց, հուսով ենք ձեզ դուր եկավ մեր երգչախմբի կատարումները, այժմ խոսք ունի ասելու հայր Անտոն Վարդապետ Թոթոնջյանը։ Խնդրեմ հայրը։ Անշուշտ շնորհակալության խոսքը դեղին է։ Եվ մեր առաջին շնորհակալությունը կբարձրացնենք Աստված, ինքն է, որ դալիս է և կյանքը, և դաղանդը։ Մեր ժողովուրդը շատ դաղանդավոր է, իսկ այդ դաղանդները ընդհանրապես փակ մնում են։ Այո, շատ դեղեր մեր երկրի մեջը այդ աղանդները հայտնվում են և կարողանում են առաջ գնալ և ավասիկ մեզ մեծ ուրախություն է պատճառում տեսնելով այս երիտասարդները, որ ավասիկ կարողանում են իրենց աղանդը մշակել և այդ ամենը անելու համար անշուշտ ամենաառաջ մենք Աստծո օգնության գարիկ ունենք, Աստծո շնորհքին։ Եվ նաև ինչու՞ չէ, անցինք ովքեր պիտի հետաքրքրվեն, և մենք չափազանց բախտավոր ենք, որովհետև այդ անցինք ովքեր մեզ օգնում են, հանցինս պարոն Միշել Դավուդյանի, որ Ռադիո Մարիամի նախակահն է, ինքը մշակույթը ոչ միայն սիրում է, այլ նաև ապրում է և ցանկանում է, որ մեր երիտասարդները ապրեն դա։ Եվ մենք իրապես բախտավոր ենք, հանցինս դիգին Արբինեի, որ այսօր 3 տարի է ի վեր այս երգչախմբի հետ աշխատում է, և ավասիկ առաջին բդուղը տեսնում ենք։ Տակավին երկար ճանապարհ ունենք, և այդ երկար ճանապարհը ցանկանում ենք, որ լինի ոչ միայն այս սերունդին հետ, այլ շարունակվի։ Բայց որպեսի այդ ամենը շարունակվի, մենք կարիք ունենք տարբեր անձանց, ովքեր պիտի օգնեն այս ծրագիրը իրականացնել։ Կուզեմ շնորհակալությունս հայտնել ուրեմն դիգին Արբինեին իրան խոնջ աշխատանքին համար, իրապես ամբողջությամբ նվիրված է, ոչ միայն նվիրված է այդ երգին, նվիրված է այս երիտասարդներին։ Եվ այս երիտասարդների մեջ այս երիտասարդների մեջ փոփոխությունը, որ դեղի ունեցավ այդ 3 տարիների ընթացքում, ոչ միայն իրենց ցայնիկը, մարզությունը, այլ իրենց անձը, և ինչպես մի վարդ սկսան բացվել և շարունակում են ճարակայտել, շատ գեղեցիկ է, երբ որ կարողանում ենք տեսնել այդ ամենը, ինչպես կամաց-կամաց բացվում է, շատ գեղեցիկ է։ Եվ կուզենք, որ ոչ միայն մեր Գումրին, Շիրակի մարզը ունենա հաճույքը նրանցը լսելու տեսնելու, նաև կցանկանանք, որ Եվրոպան ևս տեսնե Շիրակի, Գումրիի այս գեղեցիկ մշակույթի արդարադրությունը։ Ծրագրում ենք, որ գնանք 3 ամիս հետո մի քանի եվրոպական երկիրներ, եթե Աստված օրհնե, և նաև եթե կարողանանք գտնել բարերարներ, որ մեզ օգնեն։ Եվ այս ամենը գիրականանա, երբ մենք Աստծո դիմենք և Աստվածը անպայման կհաջողցնե,
որտեղ այս ծրագիրը ոչ թե անձնական շահի համար է, այլ մեր ապագա սերունդի համար է, մեր երկրի համար է։ Հաջողություն կմաղթենք Ռադիո Մարիամի երգչախումբին, հաջողություն կմաղթենք և կցանկանանք, որ այս ինչ որ սկսած է շատ ավելի ծավալուն լինի։ Եվ երբ ասում եմ, որ ինձ համար որ կանել այդ երաժշտությունը, երգը, մշակույթը կարևոր է, բայց ինձ համար ամենակարևորը այդ անձն է, որ գա այդ մշակույթին հետևը, այսինքն ամեն մի անձ, որ ունենք ոստեղը, ամեն մեկը իրապես անկին քո հարմն է, որ մենք Ռադիո Մարիամում մենք գնահատում ենք իրենց որպես անձինք և գնահատում ենք այդ զողություններ, որ իրենք ևս անում են, մեր շնորհակալությունը իրենց, որ այո, ուրախությամբ են անում, բայց սա անում են մի շատ կարևոր և գեղեցիկ մի բան։ Կուզեմ շնորհակալությունս հայտնել նաև ձեզ այսօր, որ գնովում եք հոս և ձեր ներկայությամբ ձեր ծապարելով կաչալերեցիկ իրենց այս գեղեցիկ և շատ հաջելի այդ ծրագիրը, որ նրանք ներկայացրեցին։ Տակավին շատ ճանապարհ ունեն, ասեցի, և կասեմ, և կմաղթեմ, որ իրապես մեծ հաջողություն կդնեն իրենց յուրաքանչյուրը։ Եվ երբ որ ես իրենց հետ խոսում եմ որպես մայրեր, հայրեր, դադիկներ, բաբիկներ, իրենք են, որ պիտի շարունակեն մեր մշակույթը։ Եկ անգամ ևս ձեր բոլորին շնորհակալություն, հատուկ շնորհակալություն Տիգին Արփինեին, հատուկ շնորհակալություն նաև պարոն Միշել Դավուդյանին։ Եվ եթե կցանկանայիք մեզ մի գերբ օգնել, դուրս եկած ժամանակից, որտեղ բզդիկ աման մգա, մեծ չի ամանը, բզդիկ է, այնպես ինչ որ կարող եք օգնել, շնորհակալ ենք։ Դաշնամուկի, դուրսը դրան մոտ թող լինի, որ դարեք, դրան մոտ դարեք։ Առակսյա, ձերկը տպրնե հոնգեցիր։ Շատ սիրելի երգչախումբ, հարթելի հանդիսատեսներ, քաղաքի մտավորականների անունից
Ergo barre uzum asel, ես սեյսմոլոգ եմ, գիտեք, պրոֆեսոր Նազարեթյանն եմ, քաղաքի պատրիոտն եմ, շատ ուրախալի հետևում եմ մեր քաղաքում զարգացող շատ լավ բաներին, այսօրվա համերգով հիացած եմ եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Ռադիո Մայրամին, որովհետեւ կարևոր ներդրում է ունենում մեր քաղաքը որպես մշակութային քաղաք դառնալու համար։ Գիտեք, անունով չէ, եւ մի քանի հոգի չէ, որ քաղաքը պետք է դարձնեն մշակութային։ Ունենք լավ նկարիչներ, լավ քանդակագործներ, լավ երկիչներ, դժբախտաբար քիչ են երկչախմբային գործեր կատարողները։ Իսկապես շատ հիացած եմ, տպավորված եմ եւ երկացանքը շատ լավ էր ընդրված ժամանակակից կոմպոզիտորներ եւ հատկապես հայկական հոգեվոր երաժշտություն, շնորհալի Եկմալյան, որովհետեւ եթե դուք չբարձրացնեք, ելով պետք է բարձրացնեք երկը հասցնի աշխարհին, ուրիշ ազգերին եւս։ Գիտեք, շատ քիչ ազգեր կան, որ այսպես հին հոգեվոր երաժշտություն ունեն։ Նույնիսկ այդ խոշոր հայտնի ազգերը նախանձային տեսնելով այս մեր երիտասարդների, մեր աղջիկների, այդ մեր թերությունն է, որ տղաները քիչ են, այդ երկճախմբի ամենամեծ թերությունն է, երկուսը չնայած կարկին տղաներ են, բայց երկճախմբը դժում է, երբ որ տղաների քանակը քիչ է։ Հայր Անտոն, պարոն Դավթյան, սիրելի Հոբելյար, նաև խմբավար, սրդան շնորհավորում եմ, որովհետև իսկապես լուրջ քայլ եք կատարում մեր քաղաքի համար, երիտասարդներից ամեն մեկ այսօր մեծ հարստություն ձեռք բերեց, հպարտություն ձեռք բերեց, որովհետև ինքը կատարնում է այդ արվեստի փոքր մասնիկներից մեկը, իսկապես շատ լավ ձայներ կան, ես մասնագետ չեմ, բայց մի քիչ ճոգում եմ, շատ լավ կատարումներ կան, բարդ բաներ են, հոգևոր երաժշտությունը հեշտ չի կատարելը, այնպես որ շնորհակալություն և կազմակերպողներին և հատկապես երգչախմբին, սրդանց հաջողություններ, շատ լավ սկիզբ է, զարգացում դեպի առաջ, լավ է։